Ողջույն բոլորին։ Շատ շնորհակալ եմ, որ միացաք իմ ալիքին։ Այսօր ուզում եմ ձեզ հետ միասին կիսվեմ իմ պատվերներով, որը որ կատարել եմ Ֆաբերլիկից։ Ես կատարել եմ 9-րդ կատալոգից պատվերներ։ Այստեղ 4 պատվեր են ընդամենը, երկուսը կոսմետիկայի բաժնից, երկուսը Faberlic Home բաժնից։ Դե ինչ, սկսենք, այստեղ ունենք մենք նոր կատալոգը, շատ լավն է, իմիջիայլոց, այստեղ կա, ովքեր որ գրանցված են, իրենց մոտ ցույց կտա մուլսի շահավետ վաճառքը, շատ լավ ակցիաներ, զեղչեր, մի խոսքով շատ լավ ընտիր կատալոգ է։ Սկսեմ երկու լակերից, եղունգի լակերից։ Սա եղունգի լակ է, 10 մլ, արտիկուլ 70 078։ Ինքը վանիլային բեժ երանգ ունի, չգիտեմ, երևում է իմ եղունգների վրա թե չէ, ես արդեն օգտագործել եմ։ Ի դեպ նշեմ, որ սիրելիներ, շատ լավ արագ չորանում է, ինքը շատ լավ որակի է, այս գույնը չունեի, դրա համար ընտրեցի այս գույնը։ Հաջորդը սա արագ չորացող վերին ծածկույթ է, 3D արդյունքով, արտիկուլ 70 052։ Սա ինքը թափանցիկ, ի դեպ, ես ցույց չտվեցի, բայց չգիտեմ ինչպես է երևալու տեսախցիկի մեջ։ Ինքը իրականում, ինքը տեսախցիկով ինչպես որ կա, այդպիսի երանգ ունի, շատ լավն է։ Չգիտեմ, իմ դուրը եկավ, շատ լավ արագ չորանում է։ Հաջորդը, ու երկար է մնում եղունգների վրա, ասեմ։ Հաջորդը սա թափանցիկ է, թափանցիկ գելային ծածկույթ է, որը որ ֆիքսում է, այսպես ասած, ֆիքսում է եղունգի լակը, որ երկար մնա։ Ես ինչքան հիշում եմ, 7 օրվա արդյունք է տալիս, այսինքն եթե դու քսում ես եղունգի լակի վրա, 7 օր ինքը պահում է գույնը։ Հաջորդը, երևի այսպես դնեմ սեղանին, որ ավելորդ տեղ չզբաղեցնի, սա իմ կտրոնն է, ինչպես միշտ։ Սա ես պատվիրել եմ Faberlic Home-ից մեծ աղցանաման երկու տեսակի, գարնանային տրամադրություն, այսպես է կոչվում ինքը։ Աղջիկներ ջան, ձեզ խորհուրդ եմ տալիս, շատ լավ որակի, տեսեք ինչպես է, նախ ինքը փաթեթավորված է այսպես տուփի մեջ, հետո այսպիսի ցելոֆանի մեջ, խնդրեմ, ինքը ամենամեծ տարբերակն է, շատ լավ որակի, դեպ նշեմ, լավ ամուր, լավ որակի է, շատ լավն է, ես գոհ եմ, իմ ընտրությունից ես գոհ եմ, լավ, ինչպես ձեզ բացատրեմ, լավ պինդ է ապակին, շատ լավ ապակին, շատ լավ որակի է, խնդրեմ, շատ լավն է, ես շատ ուրախացա, որ պատվիրել էի։ Արտիկուլը հիմա ձեզ կասեմ, արտիկուլը 910 611։ Իրա չափսը 22 սանտիմետրը, 5 էլ խորությունը, 5 սանտիմետր էլ խորությունն է, շատ լավն է։ Ես անկեղծ ասած գոհ եմ իմ պատվերից, իրոք շատ լավ որակի է։ Նաև կպատվիրեմ, սա ես պատվիրել եմ նվերի համար, ինձ նույնպես կպատվիրեմ, ես ուզում էի սպիտակը վերցնել, սպիտակը չկար, վերջացել էր, երևի այս կատալոգում կլինի, բայց իրա գույնը շատ լավն է, շատ ինչպես որ կամերան ցույց է տալիս, այդպես իրականում իրա գույնն է, շատ լավն է։ Ես նաև կվերցնեմ փոքր աղցանամանը, իրոք լավն է, ես գոհ եմ իմ պատվերից։ Սիրելիներս, այսօր այսքանն էր, շատ շնորհակալ եմ, որ միացաք իմ ալիքին։ Ինձ կներեք ուշ-ուշ տեսանյութ տեղադրելու համար ալիքում, ուղղակի մի քիչ չստացվեց, որ շուտ-շուտ տեղադրեմ, հիմա շուտ-շուտ եմ տեղադրելու։ Շատ լավն է։ Ես հավատեցի, էլի շեղվեցի թեմայից մի խոսքով։ Շատ շնորհակալ եմ, որ մնացիք իմ հետ, պաչիկներ ու սրտիկներ ձեզ, ովքեր որ գրանցված չեն, գրանցվեք, եթե ուզում եք պատվերներ կատարել, ես իմ հեռախոսահամարը և WhatsApp-ի համարը կթողնեմ մեկնաբանության բաժնում, նկարագրության բաժնում, դուք մտեք, եթե ինչ-որ հարցեր ունեք, ասեք, միասին կգրանցվենք, պատվերներ կանենք և նաև այնտեղ կթողնեմ Telegram-յան ալիքի անունը, որ միանաք իմ ալիքին, տեսնեք այնտեղ ավելի հետաքրքիր բաներ կան, ալիքներ, տեսանյութեր, մի խոսքով մեր ապրակատեսականու վերաբերյալ շատ հետաքրքիր տեսանյութեր եմ տեղադրել։ Շատ շնորհակալ եմ, մնաք բարով, բոլորին բարի օր եմ մաղթում, պաչիկներ ու սրտիկներ ձեզ։